446 ծրագիր կամ տասնյակ ճանապարհների մանկապարտեզների խմելու ու ոռոգման ջրի համակարգերի կառուցում, բնակավայրերի գազիֆիկացում։ Այս եւ այլ ենթակառուցվածքներ միայն այս տարի հիմնանորոգվել կամ կառուցվել են կառավարության ու համայնքի գործակցությամբ։ Սուբվենցիոն ծրագրերով 2023-ը ռեկորդային էր։ Եթե 2018-ին Հանրապետությունում իրականացվել է 3.8 միլիարդ դրամի սուբվենցիոն ծրագիր, 2019-ին 17.5 միլիարդի, 21-25.5 եւ 37.5 միլիարդի հաջորդ տարիներին, ապա այս տարվա դեռ ամբողջությամբ չափոփված ցուցանիշն արդեն ավելի քան 58 միլիարդ դրամ է։ Ընդ որում ես պետք է նշեմ, որ իրական արված աշխատանքը ավելին է։ Այս 58 միլիարդը իրականացված ծրագրերի ֆինանսական արտահայտություն, այսինքն շինարարները հասցրել են իրենց առաջ շինարարությունը փաստաթղթավորել, համայնքների հետ կազմել ավարտական փաստաթղթերը, ներկայացնել մարզպետարան, մարզպետարանը մեզ, մենք էլ կառավարությունից համապատասխան հատկացումները մեր մասնաբաժնի մասով իրականացրել ենք։ Կառավարության մասնաբաժինը 32 միլիարդի է հասնում, ինչը գերազանցում է նախորդ տարվա ռեկորդային 18.7 միլիարդ դրամ ցուցանիշը։ Մենք մեր կատարած փոփոխությունների արդյունքները տեսանք, նկատի ունեմ, որ սուբվենցիոն կարգում որոշ փոփոխությունների արդյունքում մենք կարողացանք սուբվենցիոն ծրագրերը ավելի վաղ սկսել, մրցութային գործընթացը, շինարարության գործընթացը եւ նաեւ այս մեծ ծավալը դրա արդյունք է։ Նախարարի խոսքով սուբվենցիաների աջող ծավալն ապացուցում է, որ համայնքների կարողություններն ավելանում են։ Այդ նշանակությունը արդեն զգալի կլինի, երբ կանցնենք ասֆալտապատված փողոցներով կամ բարեկարգված բակերով կամ ոռոգման համակարգերի կառուցումից հետո կտեսնեն, եւ այստեղ շատ կարեւոր է, որ շարքային քաղաքացին մտածի, որ այդ ծրագիրը իրականանում է նաեւ իր միջոցով, իր տված հարկից է գոյանում, այսինքն քաղաքացին դառնա ավելի պարտաճանաչ հարկատու։ Ծրագրերում գերակշռող են մնում ճանապարհաշինության հայտերը, հաջորդում են մանկապարտեզների, ոռոգման ու խմելու ջրի համակարգերի բարեկարգման կառուցման ծրագրերը։ Ուրախացնող է այն նաև, որ բավական շատ նոր մանկապարտեզներ կան։ Մենք առաջիկա ժամանակահատվածում բացի նախանշվածները փորձում ենք սուբվենցիոն եւ այլ ծրագրերով եւս 50 մանկապարտեզ նախանշել։ Դա 24 թվականի առաջի օրերի մեր անելիքը կլինի, որպեսզի նախանշենք այդ 50 մանկապարտեզը, որ բնակավայրերում են կառուցում, եւ 24-25 թվականը եւ 26 թվականը լինի այն ժամանակահատվածը, որ ընթացքի մեջ գտնվող ծրագրերից զատ եւս 50 նոր մանկապարտեզներ կամ հիմնանորոգումներ կամ նոր մանկապարտեզների կառուցում իրականացնենք։ Կառավարության ծրագրով նախատեսված 500 մանկապարտեզի կառուցման մեծ մասը բաժին է ընկնում սուբվենցիաներին։ Ծրագրով կառուցվող մանկապարտեզների թիվը 141 է, արդեն իսկ ավարտվել է 35-ի շինարարությունը, եւս 17-ի կառուցումը կավարտվի առաջիկա օրերին։ 2024-ի նախնական հայտերում մանկապարտեզների կառուցման 32 հայտ կա։ Միայն 2022-23 թվականների մանկապարտեզների մասով ունենք 27 շենքի հիմնանորոգում, կառուցում, վերակառուցում, իսկ ընդհանուր առմամբ 2018 թվականից սկսված մեր Հարմավիրի մարզի մանկապարտեզների վերաբերող ծրագրերի թիվը կազմում է 62։ Իհարկե դրանց որոշ մասը տարբեր բնույթի ծրագրեր են, ընդհանուր միջև գույքի եւ անհրաժեշտ միջոցների ձեռքբերում, բակի վերանորոգում եւ այլն։ Նման ծավալի մեջ որակը պահելու համար մեծ ջանքեր են հարկավոր, նշում է նախարարն ու հավելում։ Մշտադիտարկում են շինարարության ընթացքից մինչև երաշխիքային ժամկետի ավարտ։ Եթե որակական խնդիր այնպիսին է, որ հնարավոր է շտկել, իհարկե շինարարին տրվում է ժամանակ, որպեսզի շտկի, եւ երկրորդը, եթե շտկել հնարավոր չէ, ապա մնում է մեկ տարբերակ՝ աշխատանքները չընդունել եւ շինարարին չվճարել։ Սուբվենցիոն կարգում կատարած փոփոխությամբ ամեն հաջորդ տարվա հայտերն ընդունում են ընթացիկ տարում, նախագծողին ու շինարարին տալով շատ ժամանակ աշխատանքները որակով կատարելու համար։ 2024-ի նախնական հայտերի արժեքը 115 միլիարդ դրամ է։ Գերատեսչությունում խոստանում են 2024-ին ոլորտային նոր ռեկորդներ սահմանել։ Ռոզա Խաչատրյան, Հայկ Կուշ Ասլանյան, Սերինե Սերոփյան, Քրիստինա Մկրչյան, Ռաֆիկ Սողոմոնյան, Լուրեր։